Պատկերացրեք, մեր երկիրը մի մեծ ընտանիք է, բաղկացած հազարավոր անդամներից։ Մեր ընտանիքի պես։ Ու այդ մեծ ընտանիքում, այսինքն մեր երկրում, մեկը մյուսին պիտի օգտակար լինի, որ այդ մեծ երկիրը, այսինքն մեր ընտանիքը, դառնա բոլորիս համար ապահով տուն։ Աքսել Բակունցի հայտնի պատմվածքը «Ալպիական մանուշակը» նոր ու հետաքրքիր լուծումներով Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում է։ 2024 թվականի հունիսին այն հանդիսատեսին ներկայացվել էր բացօթյա ձևաչափով, սակայն հաշվի առնելով «Ալպիական մանուշակի» նկատմամբ մեծ հետաքրքրությունը, ռեժիսորն այն հարմարեցրել է նաև բեմի համար։ Բացարձակ այլ ներկայացած ստացվել, այնտեղ չկա ոչ մի պայմանականություն, ամբողջ ռեալ է։ Մեքենան իրական, մեքենայա, ձին իրական, ձիա, գառը իրական, գառը։ Այստեղ բեմը գիտենք, որ թատրոնում պայմանականություններ է։ Այստեղ փորձել ենք հնարավորինս ռեալի մեջ, բայց պայմանական լուծումներով ստանանք, կարևորը տեղ հասցնենք ներկայացման, տեքստի ուղերձը, գաղափարախոսությունը եւ ներկայացման ամբողջ ասելիքը։ Անահիտ Կիրակոսյանը հայրենի Լոռիում վերջին անգամ 10 տարի առաջ էր բեմ բարձրացել, ասում է վանաձորցի հանդիսատեսի համար խաղալը կրկնակի պարտավորեցնող է։ Իմ կերպարը կարծես հայ կնոջ հավաքական կերպար լինի, մայր լինի, այն ալպիական մանուշակը լինի, որ եկել է հիշեցնելու ով ենք մենք, որտեղից ենք մենք գալիս, իրականում ինչպիսին է հայ կինը, ինչպիսի ազգին պիտանի զավակներ է ուզում մեծացնի, ինչ խնդիրներով։ Հիմա երբ իմացա, որ էլի Աբելյանում ենք խաղալու, այդ թիթեռնիկները, որ իմ ներսում սկսում են խաղալ, ես չեմ կարող բացատրել, որովհետև սա այն վայրն է, որտեղ ես ծնվել եմ, ասում եմ, իմ հայրենիք եմ գնում, իմ Վանաձորին, շատ հուզված եմ, միևնույն ժամանակ լարված եմ, բայց միևնույն ժամանակ պատրաստ այդ հանդիսատեսին տալու իմ կուտակված էներգիան ու իմ սերը։ Ալպիական մանուշակում բնություն, մարդ փոխհարաբերություններն են բարոյական արժեքները, որոնք բարձր են ամեն ինչից։ Ռեժիսորը հույս ունի, որ լոռեցի հանդիսատեսը հնարավորություն կունենա ներկայացումը դիտելու նաև բացօթյա ձևաչափով։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։